Համերգ մինչ գալահամերգը, պարային հրավառության դրամատիկականում Շիրակի էսքիզների գալահամերգը մեկնարկեց Սպասասրահից, ոգևորությունը հասավ գագաթնակետին և տեղափոխվեց բեմ, կուլիսներում լարվածություն, հուզմունք ու պատասխանատվություն, դահլիճում սպասում։ Հիմա շատ լարված ենք, բայց այդ լարվածությունը թողնում ենք մինչև փորձասրահ, հանդերձասրահ, հիմա շատ ուրախ ենք, որ երկրորդ գալահամերգը կազմակերպվեց և հանդիսատեսին դիապացուցենք, որ մենք միշտ կայուն ենք։ Յուրաքանչյուր համերգից առաջ բնականաբար լարվածություն պետք է լինի։ Այդ հուզմունքը պարողների մոտ նաև կա, չնայած միշտ ասել եմ, հուզմունքը պետք է լինի մինչև բեմ դուրս գալը։ Երբ որ բեմ ես դուրս գալիս, անպայման այդ հուզմունքը պետք է դուրս գա միջիցը, հաղթահարես, որպեսզի կարողանաս հանդիսատեսին մատուցես այն, ինչ դու պատրաստ ես այդ օրը մատուցելու։ Շիրակի էսքիզներ հեռուստափառատոնը նախադեպը չունեցող նախագիծ էր, դրա վարվակայություն առաջին եթերաշրջանից հետո հնչած արձագանքն էր։ Այնպես է ստացվում, որ նախագիծն ինքն է որոշում իր շարունակելիությունը։ Շիրակի էսքիզների առաջին եթերաշրջանն այդպիսին էր, որովհետև այն մեծ աղմուկն ու հետաքրքրությունը, որ առաջացրեց Շիրակի էսքիզների առաջին եթերաշրջանը, մեզ բառացիորեն ստիպեց երկրորդ անգամ կազմակերպել և դա անել առավել լայն աշխարհագրությամբ և մասշտաբներով։ Եվ փաստորեն իրականություն է այլևս հանրապետական երկրորդ եթերաշրջանը, որին մասնակցել է հանրապետության 10 համայնքից Գյումրի ժամանած 15 պարային համույթ։ Հեռուստափառատոնի հաջողված լինելը վստահորեն փաստում է նաև նախագծի ժյուրիի նախագահը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության Սարդարապատ պարի համույթի գեղարվեստական ղեկավար Մուրադ Հակոբյանը պարային խմբերին իր խոսքերով համաչափ է դատել։ Փորձել է արդարամիտ լինել ու անաչառ։ Շիրակի էսքիզներ պարային փառատոնը հանրապետությունում ամենահաջողվածներից է համարում։ Փառատոնը խթան հանդիսացավ, որ որոշակի կոլեկտիվների տեսնեն և տեսնի մեծ հանրություն, որովհետև սա հեռուստափառատոն էր, սա առաջին, իսկ երկրորդը արվեստը շփման միջոցով է զարգանում, եթե չկա շփում, չես տեսնում կողքի կոլեկտիվին, չես տեսնում ինչ են անում, դու երբեք չես փորձի ձգտես ավելի լավին։ Դահլիճում լույսերը մարված են, վարագույրը բարձրանում է, հնչում է Սայաթնովա, բեմում Սարդարապատ պարային համույթն է։ Հոգեպարար կատարմանն անմիջապես հետևեց կրակոտ ու խրող սուսերով պարը, շարաչեցին սրերը, բախվեցին վահանները։ Գալահամերգին ներկայացած բոլոր խմբերն իրենց կատարումներն ընտրել էին հատուկ, կային նաև նոր բեմադրված պարեր, հատուկ գալահամերգի համար, տավիղ, խոսող խաչքարեր, կախարդված ծաղիկներ և այլն։ Գալահամերգը միայն հայկական ժողովրդական պարերը չէր ներառել, բեմում համույթները ներկայացան նաև այլ ժողովուրդների ազգային կատարումներով։ Համերգի երրորդ մասում Խաչատուր Ավետիսյանի շունչն էր, ավետիսյանական մեղեդին ասես գրված է հենց հայկական հեզաջկուն և մեղմորոր պարային կատարումների համար, էսքիզցիները կարողացան ընդգծել հայ անվանի կոմպոզիտորի մտքի թռիչքն ու հուզական հնչյունները։ Այնպես ինչպես սկսվել էր գալահամերգը, ավարտվեց նույն կերպ, դահլիճը մինչև համերգի վերջին պահը ողջունեց և սպասեց յուրաքանչյուր կատարման սիրով ու հուզմունքով, Սայաթնովա Էշխեմետ, գալահամերգի վերջին կատարումներ սա։ Համերգի ավարտին հավաստագրեր ու մրցանակներ տրվեցին պարային խմբերի փորձագետներին, պարգևատրվեցին նաև մայրաքաղաքից և հանրապետության այլ մարզերից Շիրակի էսքիզներ հեռուստանախագծի նախընտրական փուլերին մասնակցած պարային համույթները, հնչեց շնորհակալական խոսք։ Հատուկ ընդգծվեց Շիրակ հանրային հեռուստանկերության դերն այս նախագծի միջոցով հայկական ժողովրդական ու ազգային պարի պրոպագանդման հարցում։ Շնորհավորում եմ բոլորին, շնորհակալ եմ բոլորիցը այստեղ գտնվելու և բայլելու համար։ Շիրակի էսքիզներն ընդլայնում է աշխարհագրությունը, հաջորդ նախագիծը լինելու է առավել բազմերանգ, ասելիքն ու նպատակը նույնն է, բարձրում պահել հայկական ժողովրդական ու առաջնայինը մեր ազգային մշակույթը, նախագիծ մեր մասին, հայկական մեր արմատների, մեր ինքնության մասին, Շիրակի էսքիզներ մտքից մինչև շարժում, Շիրակի հանրային հեռուստանգերության հետ։ Կիմայ Եշատյան, Արագ Յուրեղյան, Օրագիծ։